Գյումրու Սուսերամարտի մանկապատանեկան մարզադպրոցում կազմավորվել են նոր խմբեր։ Երեխաներն առաջին քայլերն են անում Սուսերամարտում։ Սա թույլ է տալիս մարզիչներին պատրաստել մարզիկներ, որոնք ապագայում պետք է փոխարինեն փորձառուներին ու ապահովեն սերնդապողությունը։ Կա եւս մեկ խնդիր. ոչ բոլորն են որոշակի տարիքի հասնելուց հետո շարունակում մարզաձևով զբաղվել։ Հետևաբար մարզադպրոցի խմբերը նորեկներով համալրելը խիստ անհրաժեշտ է։ Ֆիզիկապես ավելի թույլ են, քան մեր պարաբաց երեխաները։ Դրա համար հադուկ ծրագիր ենք մշակել, այդ ծրագրով պարապում ենք երեխաների հետ։ Համալրել ենք նաև նոր երիտասարդ մարզիչներով, յուրաքանչյուրը ունի իր ծրագիրը, որով առաջնորդվում ես։ Երկու նոր մարզիչ ունի մարզադպրոցը, որոնք ժամանակին զբաղվել են Սուսերամարտով։ Զինված ուժերում ծառայելուց հետո մարզչական համապատասխան որակավորում են ստացել ու անցել աշխատանքի։ Մարզվում են շաբաթը 5 օր։ Խմբերն առանձնացված են ու պարապում են օրվա տարբեր ժամերի։ Փորձառուներն ու որոշակի հաջողությունների հասած Սուսերամարտիկներն այս օրերին պատրաստվում են պատարիների Հայաստանի առաջնության ու գավաթի խաղարկությանը։ Արդեն 3-4 տարվա խմբերն են, որոնց մարզումները զուգահեռ անցկացվում են նույն դալիճում։ Տնօրինությունը մարզադպրոցի ընդհանուր վիճակը գնահատում է բավարար, գույք ու հանդերձանքի խնդիր այս պահին չունեն։ Ճիշտ է, նոր չեն ու ամենևին իդեալական վիճակում չեն, սակայն ունեցածը բավարար է մարզումային գործընթացը կազմակերպելու ու մարզիկներին մրցումներին պատրաստելու համար։ Նախ պետք է մարզիկ ունենա շատ լավ հոկեբանություն ու արագ աշխատում, որ իմանա այդ պահին ինչ գործողություն անի, որ ինքը հաղթի։ Մնում է արդեն մարզիչների պարտաճանաչ աշխատանքը, տեսնենք նորերն էլ երևի նոր առաջընթացք ունենան։ Պատանների առաջնությունը ավարտվում է 2018 թվականը։ Պատրաստվում ենք երեխաների մեծ քանակությամբ ներգայանալու մրցաշարին, ունենք նոր երեխաներ, փորձում ենք նրանց պատրաստել եւ հասցնել այս մրցումներին։ Ամփոփելով մարզական տարին, դժգոհ չեն ստաների մրցելույթներից։ Միջինից բարձր արդյունքներ են գրանցել, մասնավորապես չեմպիոն են տվել Հայաստանի երիտասարդական առաջնությունը, իսկ մեծահասակների պայքարում արծաթե մեդալակիր։ Համեմատած նախորդ տարիների հետ երևի մենք կրկնեցինք նախորդ տարիների արդյունքը, քանի որ անցած տարի նույնն էս ունեցանք երիտասարդների չեմպիոն, նաև ունեցանք պատանիների չեմպիոն։ Փորձենք 19 թվականին նաև մեծահասակների գավաթը նվաճենք։ Այս տարվա ապրիլին Հայաստանում կայացավ մինչև 23 տարեկանների Եվրոպայի առաջնությունը։ Հայաստանի հավաքականը ներկայացնում են գյումրեցի 3 մարզիկ, որոնցից մեկը Նաիրա Համազասպյանը, Գյումրու Սուսերամարտի մանկապատանեկան մարզադպրոցի սան է։ Ընդհանուր Հայաստանի հավաքականի արդյունքներից ելնելով շատ լավ են մասնակցել։ Գալիք մրցաշրջանում նպատակը նույնն է՝ հնարավորինս մասնակցել մարզաձևն ու մեծացնել հետաքրքրությունը Սուսերամարտի նկատմամբ։ Մարզական տարին կրկին հագեցած կլինի մրցումներով։ Մտադիր են բարելավել այս տարվա արդյունքներն ու եւս մեկ քայլ առաջ կատարել։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։